Սիրելի հայրենակիցներ, տիկնայք և պարոնայք, այս հրապարակում, այսօր և այսօրերին, ես շատ քիչ մարդկանց եմ, որ ճանաչում եմ անձնապես, բայց ես գիտեմ և զգում եմ, որ այստեղ եկող ամեն մի մարդ, ամենակարևոր մարդն է իմ կյանքում, որովհետև այստեղ եկող ամեն մի մարդ օգնում է ինձ լուծելու իմ կյանքի ամենակարևոր խնդիրը, փրկել Արցախը, փրկել Հայաստանը, փրկել իմ հայրենիքը։ Ես այստեղ գալիս եմ ամեն օր, որովհետև ես գիտեմ նաև առաքելությունը, այստեղ եկող յուրաքանչյուր մարդու կյանքում, որովհետև մենք այստեղ այս հրապարակում բոլորս ունենք նույն կարգավիճակը, բոլորս ունենք նույն ցանկությունը, մեզանից ոչ ոք միայնակ չի կարող Նիկոլ Փաշինյանին վրընդել իշխանությունից և մեր հանրային կյանքից, բայց մենք միասին կարող ենք դա անել, և մենք պետք է մեկտեղ ենք մեր ջանքերը, մենք պետք է մեկտեղ ենք մեր ուժերը, մեր էներգիան, մեր մտածողությունը, մեր կարողությունները լուծելու ոչ թե մեր կյանքի անձնական, այլ մեր հայրենիքի համար կարևորագույն այդ խնդիրը։ Սիրելի հայրենակիցներ, բազմաթիվ մարդիկ կան, որոնց հետ ես խոսում եմ, ատելության մթնոլորտ կա հասարակության մեջ Նիկոլ Փաշինյանի հանդեպ, բոլորն են գիտակցում, որ նա պատուհաս է դարել մեր ժողովրդի գլխին, որ նա չարիքն է մեր պետության և մեր ժողովրդի, որ նա հայ ժողովրդի պատմության ամենամեծ թշնամին է, և նրան պետք է մեկ օր շուտ վրընդել։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես որ ես գալիս եմ այստեղ իմ օրակարգով, ինքս ինձ համար, ես այստեղ չկա մի մարդ, որի համար ես գալիս եմ այստեղ, և չեմ ուզում, որ այստեղ լինի մի մարդ, որ կա ինձ համար, ամեն մարդ այստեղ պետք է գա իր օրակարգով, իր խնդրով, մեր միասնական օրակարգով։ Այս հրապարակում չկա և չի կարող լինել նաև մեկ մարդ, որի համար ես չպետք է գամ այստեղ։ Այս հրապարակը մեզ բերել է մեկ մարդ, և այս հրապարակից մեզ տանելու է մեկ մարդ, այդ մարդու անունն է Նիկոլ Փաշինյան, նա է մեզ բերել այստեղ, և մենք կգնանք տուն, երբ կվրընդենք նրան մեր հայրենի կյանքից։ Սիրելի հայրենակիցներ, ամեն անգամվա մեր երթերը, մեր ակցիաները ինչ-որ մի բացահայտում են անում։ Երեկվա երթը բացահայտեց, և մենք իմացանք, թե ինչ միջավայրում և ինչ ընտանիքում է մեծացել այն մարդը, որը գխավորում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը։ Մեզանից շատերին անհիմն մեղադրանքներ են ներկայացնում, թե իբր մենք վիրավորում ենք պաշտոնյաներին, վիրավորում ենք մարդկանց, բայց այդ հրապարակային ակնհայտ ենթադրյալ խուլիգանության և ծանր վիրավորանքի հատկանիշներ պարունակող արարքը եղել է տեսանելի ողջ հանրության համար, և մենք նախապատրաստել ենք այստեղ աջ մասում վրանների, կանաչ կարմիր գույնով վրանների մասում նախատեսել ենք ստորագրահավաք բոլոր այն քաղաքացիները, ովքեր կմիանան հանցագործության մասին հաղորդմանը, այդ հաղորդումը նախապատրաստված է, և խնդրում եմ միանալ ստորագրել, որպեսզի մենք այն վաղը հանձնենք ոստիկանություն, որպեսզի պատշաճ հսկող իրավական հսկողություն իրականացվի
այդ ընդհանրել անձագործության նկատմամբ պատասխանատվություն ենթարկելու հայ ժողովրդին եւ իրենց նվիրական պայքարի համար դուրս եկած մարդկանց վիրավորելու համարձակություն ունեցող յուրաքանչյուր մեկին։ Ձեր հայրենակիցներ, մի քանի օր առաջ մենք մի քանի ընկերներով նախաձեռնել ենք այսպես ասած ուսապարկերի ակցիա։ Ձերք էին բերվել ուսապարկեր падգամավորների թվով, նրանցից յուրաքանչյուրը, յուրաքանչյուրի վրա փակցված էր քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորներից մեկի նկարը, եւ մենք մտադիր էինք այդ ուսապարկերը հանձնել իրենց։ Ինչի համար ուսապարկ, որովհետեւ իրենք իրենց դա այդպես են անվանում։ Ինչի մենք որոշեցինք իրենց ուսապարկ նվիրել, որպեսզի մենք իրենց հուշենք, որ դուք մարդ եք, մարդ եղեք, հերիք ուսապարկ մնաք, դարձեք ուսապարկ կրող, այլ ոչ թե ուսապարկ։ Ոստիկանությունը խափանեց մեր այս ազնիվ ձեռնարկը, մեզ նույնիսկ ասեցին, որ ձեզ պետքա բերման ենթարկենք, որովհետև ախտոտում եք մեր քաղաքը, այսինքն նրանց կարծիքով падգամավորների նկարները դա աղբ է։ Մենք իհարկե այդպես չենք մտածում։ Մենք նրանց նկարները փակցրել էինք ուսապարկերի վրա, որ նրանց նվիրներուց յուրաքանչյուրն իմանա, թե որն է իր նվերը, որն է իր ուսապարկը, որ ասենք ենթադրենք լուլուն չվերցնի աներձակի ուսապարկը, որ ենթադրենք Լենա Նազարյանը չվերցնի իր ամուսնու ուսապարկը, նրանք բոլորը падգամավորներ են։ Եվ մենք հատուկ էինք դա արել, բայց հերիք չխափանեցին մեր այս ձեռնարկը, հետն էլ պարզեցին, որ մենք հանցագործ ենք, հիմա քրեական գործ են հարուցել, եւ մեզ ուզում են մեղադրել ծանր վիրավորանք հասցնելու համար։ Նիկոլ Փաշինյանը ուզում է ինձ եւ իմ մտավորական ընկերներին, ովքեր դուրս են եկել հայրենիքը նրա ճանկերից փրկելու ազնիվ գործի համար, հանցագործ դարձնել, հանցագործ ավանել։ Ես եմ հանցագործ, այ հայրենիքի գող, դու գողացել ես մեզնից մեր հայրենիքը, դու գողացել ես մեզնից մեր երազանքները, դու գողացել ես մեզնից մեր ապրած կյանքը, մեր դրած ջանքերը, մեր երեխաների ապագան, եւ դու ես ուզում մեզ հանցագործ անվանել, դու վախեցի քո պատժից, դու կա պատժի վախեցիր այն պատժից, որ դու ստանալու ես խաղաղ բանակցությունը պատերազմի վերացելու համար, դու վախեցիր քո պատժից պատերազմը տանուլ տալու համար, քո պատժից պատերազմը դադարեցնելու առաջարկը չընդունելու համար, դու վախեցիր քո պատիժներից ակնապատ դաշտերի քարտեզները թշնամուն փոխանցելու համար։ Սա հələ մեր իմացածն է, եւ հիմա դու ուզում ես, որպիսի բերման ենթարկես այն ազնիվ երիտասարդներին, տղաներին, աղջիկներին, ովքեր Երևանում փողոց են փակում, դու ոստիկանության անհամաչափ ուժով փորձում ես ցրել այն մարդկանց, ովքեր փողոց են փակում, որպեսզի բացես Երևանի փողոցները, գնա բացիր Գորիս Կապան ճանապարհը, գնա բացիր Կապան Ճակատեն ճանապարհը, Վարդենի Սոտ Քարվաճար ճանապարհը, Ստեփանակերտ Հադրուտ ճանապարհը, Բերձոր Շուշի ճանապարհը։ Դու չես հասկանում, որ մենք այս ճանապարհները փակում ենք մեր հայրենիքի ճանապարհները բացելու համար։ Մենք կդադարեցնենք ամեն ինչ, բոլոր գործողությունները, եթե դու վաղը քո այս թիկնազորով, այս հազարավոր ոստիկաններով, քո աջակիցներով գնաս Շուշի, գնա աշխատի Շուշից, կարող ես գնալ, չես կարող գնալ, որովհետև մի բնորոշում դու ունես, վաղ կոտ, դու չես կարող ղեկավարել մեր երկիրը, Հայաստանը չի կարող ղեկավարել մի մարդ, որ Արցախը Հայաստանի համարում եւ չի կարողանում գնալ Արցախ, Հայաստանը պիտի ղեկավարի
Հայաստանը սիրող, Հայաստանի վրա ամուր կանգնող եւ Հայաստանի ժողովրդի համար մտահոգ եւ Հայաստանը պաշտող մարդ, այդպիսի մարդը կանգնած է այս հրապարակում։ Փակ մեր ժողովրդին, կեցի Արցախը։ Ձերի հայրենակիցներ, ես ծնունդով Վայոց Ձորից եմ։ Վայոց Ձորի Սպիտակավորի Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում ամփոփված են հայ ժողովրդի նվիրալ զավակ Գարեգին Նժդեհի մասունքները։ Գարեգին Նժդեհը փրկել է Սյունիքը, այն փոխանցել է մեզ, իբրև մեր հայրենիքի մի սրբազան հատված, եւ մենք խափանելու ենք այս չարիքին ոչ միայն մեր ժողովրդի, մեր հայրենիքի հանդեպ իրականացրած իր հանցանքների համար, նրան պատժելու համար, այլ նաև մենք դրան պետք է վռնդենք իշխանությունից, կանխելու համար։ Եվ ես ուզում եմ Սյունիքի շնչով, Նժդեհի շնչով ավարտել իմ ելույթը։ Արազափին ծնված ընկեր, են արազին մենք մատաղ, Արազափին ծնված ընկեր, են արազին մենք մատաղ, մութ բանտերում տանջված ընկեր, քո չարչարանքին մենք մատաղ, մութ բանտերում տանջված ընկեր, քո չարչարանքին մենք մատաղ։ Միասին հուրա, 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 հայ Նժդեհի սուրը շողշողա, հուրա, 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 երագույնը թող փողփողա։